37-37 ընտրատեղ ամասում ընտրական իրավունք ունի 2000 քաղաքացի։ Այստեղ իր քաղաքացիական պարտքը կատարեց նաև Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Լուսավոր Հայաստան կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Քրիստ Մարուկյանը։ Հարցին, թե հանուն ինչի է քվեարկել, տեխնացում պատասխանեց. Իհարկե հանուն Վանաձորի զարգացման։ Քրիստ Մարուկյանի վստահեցմամբ բոլոր ընտրատեղամասերում իրենց կուսակցությունից վստահված անձինք կան, ամեն ինչ արվում է իրավիճակը հսկողության տակ պահելու համար։ Մինչ իր քվեարկության պահը ընտրական գործընթացը նորմալ է գնահատում։ Այս պահի դրությամբ դեռ բավարար, որևէ խնդիր արտառոց դեպք կամ միջադեպ չի գրանցվել։ Պարոն Մարուկյանը, արդյոք բոլոր ընտրատեղամասերում վստահված անձինք բավարար մարդիկ ոքեր հետևում են ընտրական գործընթացին, որովհետև արդեն իսկ Այո, մենք բոլոր տեղամասերում ունենք վստահված անձինք և կրկնակի թվով անձինք ունենք պատրաստված, որոնք անհրաժեշտության դեպքում կփոխարինեն, նաև ունենք արագ արձագանքման խումբ, որոնց միջոցով կփորձենք բացառել ցանկացած խախտում, իսկ տարածքների շուրջ կուտակումների հետ կապված ահազանգեր մենք ևս ստացել ենք, հիմա կտեսնենք դրա լրջությունը ինչքանով է և ինչքանով դա կարող է ազդել ընթացքի վրա, համապատասխան արձագանք ենք։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։